Maşemde kırats, sasam artılım kahmartla, baço ahalaya da izbralde bayko ususuri gahsol tarbat vashlist lastanda da kavşire buli sakmistan da kavşire bit prokuratura mudmivat stilops mudzebnus ragats xrikebi zetsola moaxtinus mudmebze da amis paktebi arsebobs rom ahali braldeba tsauqenus baço ahalayas miuxedovat zalyan didi selobisa prokuraturis mkhridan zalyan didi zetsolisa mudmebze Որ սակմեսն դակավշիրեմիտ բաչու ախալայա սրուլիատ գամարդտա։ Երդադեր ծակմեզ էր ազեցիս մաս բրալից այխենը դասասամարդլում կատաց կետել է բամի իղո գավոմտխոնեբել է եսիկո կուրդիս չեգախսենիտ կրիմինալուրի ավտորիտետիս Բրալդեպեպս թիտքոս որիատաս էկուսիցոլիս սակետտան դագավշիրը միտ մարդլած մզատտեպուտա ծիխեշի ես սակետ խիտու արմզատտեպուտա ես գայիրկովա խոլապելի մագրամ պակտի արույսրում արանայրի սակմե առարսեպովդա ես սակմե շեիքերա, ես սակմե շեիքերա սպեցիալորատրով, բաչու ախալայաս ախալի բրալի ծավուխենոն, իմ տրով ասև է խուտեպիան, իմ դեն ադ ապսուրդուլի է բրալի ռումելից ոգտոմբերշի ծավուխենես, որ ես բրալից ապսոլիտորա� Իսև երկործ իմ սակ մեզ է ազեց պաչոլ ախալայաս մի եսաջա, ակաց անալոգի ուրատ միս սինամդեք չույն է բեպս ազլև են կրիմինալեպի ռումլեպից արյան, ծիխեշի կրիմինալ ուրի ավտորիտետեպի ադամիանեպի ռումլեպից Սասամարդլուս գանմալովաշի տկեն նախավտ ես էգրեծոտեպուլի բրալդեպա, էգրեծոտեպուլի շետիտխնիլի դանաշավոլի ռոգոր ապսորդորատ կակարծ ալդեպա դա սակ միգեքնեպա կի դերդխլ դարձմուտեպիտրով Հոգորդ ձեսիս շուրիս ձիևաս առասոտես արգի շետեգեպի արմողոյվ արդ կեղնիստույս, արդ սակմիստույս, արդ սամարդլիանովիս աղտգենիստույս, ռաբ լոզուն գիտած գամուտիան դղեմանդելի խերիսուպլեպիս ծանումանդգենիտեպիտա, արդ Եգրեծ ոտեպուլի դակաճավեպուլեպի, ռա չույն է պեպս միս սեմ են, ու պրոստորատ չույն է միս վեր միս սեմ են, ու էրձ ախալ բաչու ախալայաս սինամդը։